Պաշտպանության բանակի նախկին հրամանատար անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը Արցախի եւ Հայաստանի պաշտոնաթող նախագահներին ու գործող նախագահ Արայիկ Հարությունյանին խնդրում է հոկտեմբերի 9-ին հանդիպել Ստեփանակերտում քննարկելու երկրի շուրջ ստեղծված իրավիճակը։ Խնդրում եմ ամսի 9-ին Արցախում ստեղ մեր քաղաքում հանդիպենք այն ստեղծված վիճակից փորձենք երբ գտնենք, որտե այդ ժողովրդավ, այդ ծզանա, մենք բոլորս ճանաչել ենք դարձալ աշխարհում, մեր երկրում։ Սամվել Բաբայանը վստահ է, որ ոչ ոք Արցախցու փոխարեն չի որոշելու Արցախի ճակատագիրը։ Առաջարկում է ամրանալ ու հզորանալ, հղում անելով ՄԱԿ-ի կանոնադրությանը, ըստ որի յուրաքանչյուր ժողովուրդ ինքնապաշտպանվելու իրավունք ունի։ Մենք այսօր պետք է անհապաղ մեր խնդիրները լուծենք, մեր անվտանգության խնդիրը, մեր ժողովուրդը պետք է անվտանգ լինի, վերջ։ Ստեփանակերտում հանրահավաք կազմակերպելու հիմնական նպատակն Արցախի խնդրի շուրջ իր և միասնական հայրենի կուսակցության տեսլականը ներկայացնելն էր, ասել է Բաբայանն ու նշել. Արցախի խնդրի լուծումը տեսնում է առաջին հերթին իրավական ճանապարհով։ Մենք ունենք բոլոր փաստաթղթերը, ես դրա մասին բազմիցս արտահայտել եմ, որ մենք պետք է մտնենք միջազգային դատարան և դատի տալով մենք կարողանանք մեր անկախությունը հաստատենք, որովհետև այլ ճանապարհ չունենք։ Մենք դատապարտված ենք դինելու գնանք այդ ճանապարհով։ Բաբայանը չի շրջանցել վերջերս վերածննդի հրապարակում հնչած համախմբման կոչը, ասում է արձագանքել է, բայց ստացել բացասական պատասխան։ Ես կապում եմ, արձագանքում եմ այդ կոչին, գիտեք ինչ եմ ինձ պատասխանում, ասման նստալ եմ որոշալ, որ չէ, ուզում չի կա։ Այս հավաքը դրա համար եմ արել, որ այդ մարդկանց հասկացնեմ, եթե իրոք անկեղծ ուզում ենք համախմբենք, պետք չի հրաժարվել, այլոթե պենսիոնը կսելի։ Ի պատասխան հաճախ հնչող հարցի, թե ինչու է 44-օրյա պատերազմից հետո թողել ու հեռացել Արցախից, անվտանգության խորհրդի նախկին քարտուղարը հայտարարել է, հրադադարին իշխանությունները համաձայնել են իր թիկունքում, երբ ինքը Երևան էր գործուղվել։ Լինելով Երևանում երկու օր, առանց ինձ բանակցությունները ես տեղյակ չեմ եղել, որ գնում են հաշտության կամ հայտարարության, պատերազմը կանգնեցնելու և հաշտության, այդքան անելուց հետո ես իրիք ունեմ իմացել, որ փաստաթուղթեր ստորագրել։ Սպասվող սահմանադրական բարեփոխումներն Սամվել Բաբայանի անհրաժեշտ են նախագահական կառավարման համակարգին դեմ էր դեռ տարիներ առաջ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օրլրատվական։